Բարև սիրելիներ, այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել, թե ինչպես կարող ենք պատրաստել արքայան նարնջի չիր։ Նախապես շատ լավ լվանում ենք արքայան նարնջը, մեզ պետք է, որպեսզի այն շատ հասունացած չլինի։ Ընտրում ենք խաք պտուղները։ Շատ լավ չորացնելուց հետո հեռացնում ենք կանաչ հատվածը, բայց պոչիկը չենք հանում։ Արքայան նարնջը մաքրված է, կճեպները տեղավորում եմ ցանցի մեջ, սա ծաղոտից ցանց է, փակում եմ, դնում եմ արևի տակ, որպեսի չորանա։ Վերցնում ենք մի քիչ ամուր թել, հանգույց ենք անում թելը և կապում ենք։ Հաջորդը կապում ենք մի քիչ ավելի վերև։ Թելի հեռավորությունը պետք է լինի այնքան, որպեսզի մեկը մյուսին չկպնի։ Արքայան նարնջները արդեն կապված են։ Ես կախում եմ դրսում միջանցիկ քամու տակ, պետք է լինի ծածկի տակ միևնույն ժամանակ, որպեսզի անձրև եթե կա, արքայան նարնջները չփչանան։ Արքայան նարնջները կախեցի, որոնք նոր կախեցի, սրանք են, իսկ ահա սրանք կախել եմ 5 օր առաջ, արդեն պատրաստ է, հիմա տուն կտանեմ և կտեղավորեմ։ Շատ զարմանալի է, որ շատ չորացան, ընդամենը 5 օրում, ինչպես գիտեն ձեզանի չատերը, ես ապրում եմ Կալիֆորնիայում, իսկ այստեղ հիմա այնքան շոգ է, ինչպես ամռանը, այդ իսկ պատճառով շատ շուտ չորացավ։ Հիմա ցույց կտամ ամենալավ եղանակը, ինչպես կարելի է չիրը պահել։ 4 կճեպները լցնում ենք փայտե տուփի մեջ և չիրը շարում ենք մեկը մյուսի ետևից։ Մնացած կճեպները լցնում ենք վրան։ Ասեմ, որ օսլա, շաքարի փոշի, ոչինչ պետք չի ավելացնել։ Ժամանակի ընթացքում շաքարը դուրս է գալիս։ Փակում ենք և այս ձևով պահում 4 մառանում կամ սառնարանում։ Բարի ախորժակ և բարի վայելում։